բոլորի, ես Հեկան Նամազյանն եմ, սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում, Արևելյան դպրոցի 4-2 դասարանում, ես այսօր կկարդամ Հովհաննես Թումանյանի կենսագրությունը։ Հովհաննես Թադևոսի Թումանյան հայ մեծագույն գրող ու բանաստած հասարակական գործիչ ծնվել է 1869 թվականի փետրվարի 7-ին Լոռվա Դսեղ գյուղում հոգևորականի ընտանիքում։ Նախնական կրթությունը ստացվել է հայերենի գյուղում, այնուհետև Ջալալ օղլու այժմյան Ստեփանավան դպրոցում 1883 թվականից շարունակել է ուսումը Թիֆլիսի ներսիսյան ճեմարանում, սակայն նյութական ծանր իրավիճակի պատճառով 1887 թվականին ստիպված եղավ թողնել դպրոցը և սկսեց աշխատել Թիֆլիսի հայ եկեղեցական դատարանում, այնուհետև հայ հրատարակաչական միություն գրասենյակում մինչև 1893 թվական։ Ես այսօր ավարտեցի իմ ռադիոնյութը, կհանդիպենք շատ շուտով, ձեզ հետ նորից Հայկ Ալամազյանն էր։